Անազատ համարվող երկրների թիվը վերջին 15 տարիներին հասել է ամենաբարձր նիշին։ Freedom House-ը հրապարակել է 2021 թվականի աշխարհում ժողովրդավարության զարգացման և ազատությունների մասին զեկույցը։ Էտ ընթացեն արձանագրել 73 երկիր, որոնք ներկայացնում են աշխարհի բնակչության մոտ 75%։ Դրանց թվում են ոչ միայն ավտորիտար համարվող երկրներ, ինչպիսիք են Չինաստանը, Բելարուսը եւ Վենեսուելան։ Ալնա եւ աշխարի ամենամեծ ժողովրդավարություն ունեցող Հնդկաստանը եւ ժողովրդավարություն արտահանող Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Զեկույցում Հայաստանը շարունակում է mass-ան ազատ երկրների շարքում մնալ։ Սակայն ըստ Freedom House-ի Արցախյան երկրորդ պատերազմն ազդել է Հայաստանի ժողովրդավարության վրա, առաջացնելով անկայունության սպառնալիք։ Իսկ Ադրբեջանում ուժեղացվել է ավտորիտար նախագահ Իլհամ Ալիևի իշխանությունը։ Զեկույցում ասվում է, որ Ղարաբաղյան պատերազմում կրած պարտությունը ոչնչացրեց այն կոնսենսուսը, որի հիմքում ընկած էր Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Զեկույցի համաձայն անցած տարվա համաշխարհային զարգացումները փաստում են աշխարհում ժողովրդավարության մակարդակի հերթական անկման մասին։ Այս տարվա բացահայտումները փաստում են, որ դեռևս չի սանձվել ավտորիտար դրսևորումների ալիքը asListuma Freedom House-ի հետազոտությունները եւ վերլուծությունների գծով փող նախագահ Սառա Դեբուչին։ Ոչ ազատ երկրների շարքում ներառված են Ռուսաստանը, Թուրքիան, Իրանը եւ Ադրբեջանը։ Աստ Freedom House-ի ավտորիտար պետությունների կողմից ռազմական ուժի գիրառումն ու ցույցը դնում ժողովրդավարական նորմերի գլոբալ վերանայման փաստը, որպես վառոպացույց կառույցը մատնանշում է Լեռնային Ղարաբաղում անցած բարձագացումները։ Միջազգային ներգրավածության բացակայության պայմաններում Ադրբեջանն իր դաշնակից Թուրքիայի օժանդակությամբ հարցակում գործեց Հայաստանի հանրապետության հետ երկարաժեք տարածքային վեճակարքավորելու համար։ Պատերազմը դադարեցվեց Մոսկվայի խաղաղապահ առաքելության միջոցով, որը ամրագրեց Ադրբեջանի տարածքային ձեռքբերումները, սակայն չկարգավորեց շահի հարցեր։ Ադրբեջանի կառավարությունը չի ընդունում միջազգային գազագերպությունների քննադատությունը։ Երկրում ժողովրդավարության վիճակի վերաբերյալ նշելով որ բոլոր հիմնարար իրավունքներն ու ազատությունները լիովին երիաշխարորված են 2020-ին ժողովրդավարության պաշտպանները նոր ցաներ կորուստներ են կրել ավտորիտար ճշմամիների դեմ պայքարում եւ միջազգային հավասարակշռությունը փոխվել է ի նպաստ բռնակալության ասվում է զեկույցում Բացի ճանաչված պետություններից Freedom House-ն անդրադառնում է նաև չճանաչված կամ մասամբ ճանաչված երկրներին։ Այդ երկրներից մասամբ ազատ են Աբխազիան եւ Լեռնային Ղարաբաղը, իսկ Մերցդնեստրը, Դոնբասը, Ղրիմն ու Հարավային Օսիան ոչ ազատ տարածքներ են։